Քանի մոտս օնլայն դասերի դասամիջոց է, շտապեմ ձեզ ասել մի կարևոր բան։ Մենք ամեն օր առնչվում ենք բազում խնդիրների, պրոբլեմների հետ, եւ կարծես թե պրոբլեմ բառի գործածությունը դարձել է անխուսափելի, բայց ռուսերենում այս բառի հետ պետք է լինել մի փոքր ուշադիր։ Ինչու՞։ Տեսեք, անգլերենում ունենք problem բառը, հայերենում շատ հաճախ խնդիր բառի փոխարեն օգտագործում ենք problem ձևը, եւ հաճախ շատերին թվում է, թե ռուսերենում նույնպես պետք է լինի problem բառը, այնինչ ռուսերենում այս բառը ունի ավերջավորություն, problema եւ ժենսկի ռոդի բառը, իսկ դա նշանակում է, որ նրա հետ համաձայնեցվող բոլոր բառերը պետք է դրվեն ժենսկի ռոդով, օրինակ, «Это не моя проблема», կամ «У них возникла большая проблема»։ Եվս մի կարևոր բան։ Ռուսերենում problem ձևը նույնպես գոյություն ունի, բայց դա ոչ թե ուղիղ ձևն է, այլ ստերականի հոգնակին։ Որպեսզի ձեզ շատ չծանրաբեռնեմ հոլովներով, ուղղակի կհուշեմ մի քանի բառ, որոնց հետ problem ձևը կարող է օգտագործվել։ Դրանք столько, сколько, много, мало, несколько բառերն են։ Օրինակ, «У них столько проблем». Сегодня мы обсудим несколько проблем. Նաև problem ձևը կարող է օգտագործվել ժխտման հետ, «нет» կամ «без» բառերի հետ։ Օրինակ, «У нас нет никаких проблем». Без проблем, я вам помогу. Айскана, пусть у вас никогда не будет проблем. А, у вас возникла техническая проблема с зумом? Хорошо, я подожду, без проблем.